Մի փոքր առաջ եկեք, հայ։ Մի փոքր, մի փոքր։ Ես Նավասարդյան Հայկն եմ, ես այսօր այս ակցիայի շրջանակներում հանձնել եմ իմ Գարեգին Նժդեհ մեդալը, որով պարգևատրվել եմ 44-օրյա պատերազմի ընթացքում մարտական գործողություններին մասնակցելու համար։ Ինչպես բոլորս ակնհայտ տեսնում ենք, ներկա իշխանությունը հետևողականորեն արժեզրկում եւ իմաստազրկում է այն բոլոր արժեքները, որոնց համար մենք պայքարել ենք եւ այս մեդալներն ու շքանշանները ստացել ենք։ Մենք մեր այս քայլով ուզում ենք ցույց տալ, որ հաշտ չենք դրա հետ եւ չնայած նրան, որ մեր մեդալները, մեր շքանշանները, մեր պայքարը մեր համար շատ մեծ արժեք ունի, սակայն դրանց հիմքում դրված ավելի մեծ արժեքները, որոնք սիմվոլով չեն արտահայտված, այլ մեր սրտերում են, ոտնահարվում են այսօր, ու մենք այս քայլով ուզում ենք ցույց տալ եւ իշխանություններին, եւ հանրությանը, որ մենք հաշտ չենք սրա հետ ու դեմ ենք դուրս գալիս արժեզրկմանը, այն ամեն ինչի, ինչի համար պայքարել ենք։ Ինչ ակնկալություն եք, ինչ պիտի փոխվի այս իշխանությունները։ Սա մեր կողմից ժեստ է, մեր դիրքորոշումն ենք հայտնում, ակնկալիքների մասին հետագայում ավելի մանրամասն կխոսենք։ Այսօր ակցիայից դուրս ուրիշ բաներ չենք ուզում ասել։ Մեդալը ցույց կտաք, տեսանք։